Հովհաննես Թումանյան, Ծիտը։ Լինում է, չի լինում մի ծիտ։ Մի անգամ էս ծտի ոտը փուշ է մտնում։ Դես է թռչում, դեն է թռչում, տեսնում է մի պառավ փետի է ման գալի, թոնիր վառի, որ հաց թխի, ասում է. «Նանի ջան, նանի, ոտիս փուշը հանի, թոնիրդ վառի, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Պառավը փուշը հանում է, թոնիրը վառում։ Ծիտը գնում է, ետ է գալի, թե իմ փուշը ետ տուր ինձ։ Պառավն ասում է. «Փուշը թոնիրն եմ գցել»։ Իմ փուշը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, լոշի կտարրեմ, դուս թռչեմ։ Պառավը մի լոշ է տալի, ծիտը լոշն առնում է, թռչում։ Գնում է, տեսնում մի հովիվ անհաց կաթն է ուտում։ Ասում է. «Հովիվ ախպեր, կաթն ինչու ես անհաց ուտում»։ Այ լոշը առ, կաթի մեջ բրդի, կեր։ Ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է, ետ գալի, թե լոշս տուր։ Հովիվն ասում է. «Կեր ա»։ Չէ, ասում է, իմ լոշը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, գառնի կտարնեմ, դուս թռչեմ։ Հովիվը ճարահատյալ մի գառն է տալի։ Առնում է, թռչում։ Գնում է, տեսնում մի տեղ հարսանիք են անում, մսացություն են, որ մորթեն, ասում է. «Ինչու եք մոլորվել, այ իմ գառն առեք, մորթեցեք, քեֆ արեք, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Գնում է, ետ գալի, թե իմ գառը տվեք։ Ասում են. «Մորթել ենք, կերել, որտեղից տանք»։ Սա կանգնում է, թե չէ, իմ գառը տալիս եք տվեք, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, հարսին առնեմ, դուս թռչեմ։ Ու հարսին առնում է, թռչում։ Գնում է, գնում, գնում է։ Տեսնում մի աշուղ մի ճամփով գնում է, ասում է. «Աշուղ ախպեր, առ էս հարսին պահի քեզ մոտ, ես է գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Գնում է, ետ գալի։ Աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր։ Աշուղն ասում է. «Հարսը գնաց իրենց տուն»։ Սա թե չէ, իմ հարսը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, սազի կտարնեմ, դուս թռչեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն, սազն առնում է, ուսը գցում, թռչում է, մի տեղ նստում։ Սկսում է ածել ու ճտվտալով երգել. Ծնգլը մնգլը, փուշիկ տվի, լոշիկ առա, լոշիկ տվի, գառնիկ առա, գառնիկ տվի, հարսիկ առա, հարսիկ տվի, սազիկ առա, սազիկ տվի, աշուղ դառա, ծնգլը մնգլը, ծիվ, ծիվ։ Մին էլ հանկարծ սազը վեր ընկավ, ջարդվեց։ Ծիտը թռավ գնաց, հեքիաթն էլ ավարտվեց։